Ազատություն քաղբանտարկյալներին։ Ազատություն քաղբանտարկյալներին։ Դադարեցնել քաղաքացիների հետապնդումները, ապահովել դատարանների անկախությունը, ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին առանց բացառությունների։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Միևնույնն է, չենք վախենում, որքան էլ փորձեք բանտել ազատ խոսքը, միևնույնն է, չի ստացվելու։ Որևէ կերպ հաջողության չեք հասնելու։ Վախի մթնոլորտը, որ փորձում եք տարածել, ձեր անզորության դրսևորումն է միայն ու միայն։ Մենք պայքարում ենք մեր ազգի հայ մնալու համար եւ մեր Հայաստանը ազգային պետություն ունենալու համար։ Իշխանական համայնքապետը մեղադրվում է քրեական գործով, ինչ-ինչ քրեական գործով, այդ մարդուն անգամ խափանման միջոցի փոփոխություն չի լինում, էլի, լավագույն դեպքում չբացակայելու արգելք։ Իսկ ընդդիմադիր գործիչների պարագայում անմիջապես այդ մարդկանց ձերբակալում են, մասկի շոուներ են կազմակերպում եւ այլ եւ այլ։